Հիմա մենք ոնց որ ծրագրի առաջիպուրն ենք իրականացնում, դա վեր ենք անում խնդիրները, փորձում ենք հասկանանք, որքանով են Հայաստանում արդյունավետ գործում կոալիցիաները, ցանցերը, ինչ խնդիրներ կան համագործակցության հետ կապված, ոլորտներն ենք փորձում հատկորոշենք։ Այսօր խորհրդարանը, որ ընտրվեց, ունենք խորհրդարան, որտեղ ձեր դիտարկմամբ, ինչպես ես հասկացա, ազգային փոքրամասնության լիարժեք ներկայացված ջույցուն չունեն, ճիշտ է։ Լիարժը լեգիտիմ, ես ասեմ, իրանք լեգիտիմ չեն, 4 հոգի են, բայց 4 հոգի ներկայացված են, ոնց, օրինակ նայեք, ազգային ժողովի ընտրություններ, դուք գնացել եք ընտրության, չէ՞։ Այս խնդիրների լուծման համար, ներկայումս ունենք իրավիճակ դրա, լուծման համար, արդյոք նպատակահարմար գտնում եք կառուցողական երկխոսություն սկսել կառավարության հետ, դա ապահովի։ Իհարկե, իհարկե, արդեն հարցը բարձրացել ենք, որ մենք փոփոխությունները պատրաստել ենք, որ ներկայացնենք ազգային ժողովին, սկսի աշխատել, որ ներկայացնենք փոփոխություններ մցնենք, քանի որ այդ վիճակը ինքը չի կարող լինել, սա ասենք թե առաջի անգամ էր այդ օրենսգիրքը գործում, փորձնական էր, տեսանք բոլոր իր թերությունները, հիմա մենք պատրաստ ենք առաջարկություններ անել եւ փոփոխություն մցնել, եթե ազգային ժողովը ընդունի։ Հանրային վերահսկողություն բավականին կարևոր կոմպոնենտ է, բայց արդյոք մեր երկրում հանրային վերահսկողություն լիարժեք զարգացել է որպես այդպիսին, որպես ինստիտուտ, որպեսի կառավարությունը, մյուս մարմինները գործեն հանրության շահերից ելնելով։ Հանրային վերահսկողությունը իհարկե շատ թույլ է մեր երկրում, ցավոք սրտի, եւ հենց այդ նույն Իդրաֆտ AMH-ը ոչ միայն մասնակցություն, այլ նաև վերահսկողությունն է ապահովում, այդ թվում նաև այսպես պարտավորված վերահսկողությունը, որովհետև այդ կայք էջից բացի կառավարության որոշումը ընդունվել, որը իդեպ օրենքով սահմանված էր, բայց կիրառման համար համապատասխան կառավարության որոշում չկար, որ որևէ նախագիծ, իրավական ակտի ազգային ժողով չի կարող գնալ առանց հանրային եզրակացության, բայց օրենքը գործում էր շատ վաղուց, տարիներ շարունակ, երևի մի 10 տարի, ես լավ չեմ հիշում ամոթից, բայց ըստ էության ազգային ժողով եկած որևէ օրենքի նախագծի կցված չի եղել քաղհասարակության կողմից որևէ եզրակացություն։ Հիմա կառավարության որոշման համաձայն այդ առաջարկները, որի դրաֆտում դրվելու է, ներկայացվելու է ամփոփաթերթում եւ ներգնալու է ազգային ժողով ճիշտ այնպես, ինչպես կառավարության բոլոր մյուս նախարարությունների կողմից ներկայացված տեսակետներն ու առաջարկները։ Սա արդեն վերահսկողության գործիք է եւ տեսանելի մասնակցության հնարավորություն, որ եւ քաղհասարակությունն է դառնում տեսանելի ու թափանցիկ, թե ինչքանով ինքը ապահովեց այդ մասնակցությունը, եւ կառավարությունը արդեն ակամա դա կանի եւ այդ հենց կայքի միջոցով էլ հանգիստ կարելի է տեսնել, կդառնա վերահսկելի եւ թափանցիկ, թե որքանով է այդ գործընթացը իրականանում։